Երեխայից ծննդյան ճիչը անասելի բերկրանքի և երջանկության հետ նաև բազմաթիվ տագնապների տեղիք է տալիս։ Առողջ մայրություն ունենալու համար կինը պետք է հնարավորինս տեղեկացված լինի իր կյանքում և օրգանիզմում սպասվող փոփոխությունների մասին։ Ծնվելուց հետո պարտադիր կինը մի գրոպ է հանգստանում մանկաբարձուն ծնվում ընկերքը։ Ընկերքի մայրական մակերեսը կազմված է բնթակներից, ինքը մուգ բորդոգույն է, պետք է մանկաբարձուին այսպես վերցնում իր ձեռքը ու նայում ինքը ամբողջական է։ Եթե ինքը տեսնում է թավանթի վրա շարունակվող անոթ ու այդ բիլթը չկա, անպայման մնացել է արգանդի փողոցում։ Անպայման պետք է կատարվի այդ հատվածի հեռացում, որպեսզի հետո մենք չունենանք ընկերքային պոլի պարնահոսություն ու որոգային պարզահիվանդությունների առաջացում։ 8-րդ պոլիկլինիկան Հայաստանում առաջին բուժ հաստատություններից մեկն է, որ իր հարկի տակ ներդրել է մայրիկների դպրոց։ Նույն տևողությամբ հղիություն ունեցող ապագա մայրիկները բժիշկների հետ խոսում են հղիության ընթացքի, երեխայի բուն ծննդյան, հետ ծննդյան խնամքի մասին, քննարկում են իրենց հուզող խնդիրները։ Ունենք հարաբերականցություն, որ միանշանակ պետք լինի կեսարյան հատում, սենց է տեղակայվում այդ բալիկը։ Եթե առաջնածինը սովորաբար արգում է կեսարյան հատում, սովորաբար բոլոր տեղերում, որովհետև պտուղը երբ որ անցնում է այս կոնքի խողոչով, ծնվեց հետյութային մասը, ստեղ մենք գլխի դուրս գալը ավելի դանդաղում է, քանի որ գլուխը, ասեցի, ավելի ինքը կարծրա մեծ աչափերով հեշտ ալայնացնում, եթե գլխային առաջադրությունը կա, եթե հետույքային է, հետույքը ավելի փափուկ է։ Կանանց համար շատ օգտակար է մասնակցել հոգեբանական և ֆիզիկական պատրաստության կուրսերի, որոնք կնոջ մարմինը պատրաստում են, և դա խմբային է արվում, որը էլի մեծ նշանակություն ունի, որտեղ խմբի մեջ կանայք, հղի կանայք կարողանում են քննարկել, կիսվել, իրենց մտավախություններից խոսել, հասկանալ, որ դա իրենց միակ խնդիրը չի, մենակ իրենք չեն։ Եվ շատ շատերը դրա մասին նույնպես տեղյակ են, մտահոգ են և հասկանում են, որ դա բնական է։ Իսկ ինչ բնական է, շատ ավելի քիչ ստրես է առաջացնում։ Արդեն մայր դարձած կանանց գլխավոր մտահոգություններից մեկը վերաբերում է իրենց փոփոխվող տրամադրությանը և հոգեվիճակին։ Երկար սպասված բալիկն արդեն բարեհաջող եկել է լույս աշխարհ, սակայն մայրիկն ուրախանալու փոխարեն խորը թաղցի մեջ է։ Այդ ծննդյան դեպրեսիան ինքը ուրեմն համաշխարհային հիվանդությունների, այսպես ասած, դասակարգման աղբյուրի մեջ տարբեր տեսակի հիվանդությունների որ նկարագրվում են և դա ընդունված ոնց որ աղբյուր է հիվանդությունները դասակարգելու բժշկության մեջ, պոստպարտում դեպրեսիա, այսպես ասած, ինքը ներառված չէ, այսինքն օֆիցիալ այդպես հիվանդություն որպես ճանաչված չի, բայց որպես հոգեվիճակ շատ տարածված է և հանդիպում է մոտավորապես կանանց միջև 10%-ի մոտ, քանի որ զուգակցվում է ծնունդը կնոջ մոտ օրգանիզմում շատ լուրջ հորմոնալ փոփոխություններով, հա, երբ որ այն 9 ամիսը հղիությունը շատ ավելի բնական պրոցես, որտեղ 9 ամիս զարգանում և վերափոխվում է կնոջ օրգանիզմը, հղիության ավարտը դա մի քանի ժամ պարզապես ծննդաբերության պրոցես է, որը շատ կտրուկ է փաստացի անցնում և կնոջ օրգանիզմը ամիջապես հայտնվում է ինչ-որ մի նոր վիճակում իր համար, որը ստրեսային է։ Իր համար առաջի օգնությունը մայրիկին դա հոգսերը ինչ-որ մեկի հետ կիսել, ամենալավագույն տարբերակը դա ամուսնու հետ կիսել, այն ինչ-որ ինքը կարող է անել, պլյուս ցույց տալ, որը այդ երեխա ունենալու բերկրանքը, որ երեխան մենակ են փոքրիկը չի, որ անդադ լացում է և վախենում ենք, չգիտենք ինչ է կատարվում, այլ նաև հաճույք է նրան լողացնելու մասնակցելը, նրա խնամք տանելու շատ ու շատ բաներ կա, որտեղ ամարթը իրոք կարող է անել և դրանից վախենալ պետ չի։ Մայրերին անհանգստացնող մյուս կարևորագույն խնդիրը վերաբերում է երեխային կրծքով կերակրելուն։ Կաթի անբավար արքանակ ունենալու վախից դրթված շատ մայրիկներ հատուկ սնունդ կամ հեղուկներ են ներառում իրենց սննդակարգում, սակայն հավելյալ սնունդը ոչ մի կերպ չի նպաստում մայրական կաթի քանակի վրա։ Ամեն անգամ կրծքով կերակրումից հետո հաջորդ կերակրման ժամանակ կաթի քանակությունը ավելի շատ է լինում։ Ես կուզենայի շեշտել, որ հեղուկների քանակությունը և որակը, ինչպես նաև սննդի որակը, որևէ կերպ կաթի քանակության վրա չի ազդում։ Կաթի քանակության վրա կարող է ազդել մոր հոգեհուզական վիճակը։ Եթե մայրը հոգեպես հանգիստ հավասարակշռված վիճակում եղավ և օրվա ընթացքում պարբերաբար հանգստացավ, այսինքն քնեց, վերականգնեց իր ուժերը, կաթ կունենա ինքը անպայման։ Հակառակ դեպքում, եթե լիտրերով հեղուկներ, ինչ-որ հյութեր, մամաների մոտ ընդունված է որոշակի սննդի տեսակներ, օրինակ ես կուզենայի շեշտել պերյանիկը, որ մամաները շատ-շատ օգտագործում են, այս դեպքում ես հավատացնում եմ, որ կաթի քանակության վրա դա որևէ կերպ չի ազդում։ Աղջիկները ամուսնանում են և պատկերացնում են, որ իրանք
կծնդաբերեն եւ նույն քաշին եւ նույն տեսքին եւ նույն կազմվածքին կլինեն ինչ որ մինչ ամուսնություն։ Այդ դեպքում շատ անգամ նրանք հրաժարվում են կաթով, հա, կերակրելու, կրծքով կերակրելուց, որտեվ կան տենց կլիշեներ, ստերեոտիպներ, որ երբ որ կաթով կրծքով կերակրում ես, ապա ուշ ես նիհարում։ Որպես կանոն կրծքով սնուցող մամաները հետագայում ավելի սիրուն կազմվածք են ունենում, այսինքն մամաներ կան, որոնք որ ծնդաբերությունից հետո իրենց փորիկը դեռ պահպանվում է, իսկ կրծքով սնուցման դեպքում այդ փորիկի հետ գնալը շատ ավելի արագ է տեղ ունենում։ Երեխայի եւ ընտանիքի բարգավաճման գլխավոր գրավականը իր արջև դրված մարտահրավերները գիտակցող եւ առողջ մայրություն տանող կինն է։ Խաղաղություն, գիտելիք եւ սեր, ահա հմուտ մայրիկ լինելու պարզեցված բանաձևը։ Ժաննա Պողոսյան, Սերգիս Բուլղադարյան, Գևոր Քարոյան, Civilnet։